Ողջույն բոլորին, ինչ ժողովուրդ ջան, սկսում ենք վլոգը մեկ բաժակ ջրով, ինչպես ես անում եմ արդեն գրեթե մեկ ամիս է ամեն առավոտ, եւ դրանից մոտ 20 րոպե հետո արդեն նախաճաշում եմ, 20-30 նայած ոնց է ստացվում, այսօր իմ տղաները իմ հետ արթնացել են, ու ես այսպես ասել չհասցրեցի ձանձրանալ, նրանք արթնացան եւ հիմա արդեն սկսվում է օրվա բուրըն շրջանը, եթե արդեն նստելը տոնախմբություն է դառնում, բայց ինչը բնական է, այն բնական է, այդպես էլ պետք է լինել, ինչպես ասում են, так что մաղթում եմ բոլորիդ բարի դիտում, ով հուսամ, որ առաջիկա րոպեների ընթացքում կվայելեք այն, ինչ ես պատրաստել եմ ձեզ համար. Լվացի ամանները, լվացի Դավիթի մրգերը, Դավիթի պարագաները լվացի, եռացրածի մեջ ցցրեցի, հետո հանեցի մի խոսքով. Ու հիմա կարելի է ասել բրձարարորյա գործերը, Դավիթ այս պահի դրությամբ քնած է, ես էլ եթե կհասցնեմ մի 10 րոպե գոնե պարկեմ, ու անցնենք առաջ, ոնց որ ասում են, ничего нового. Ուրեմն մեր հետևորդուն էս մեկը, քանի ուրա արդեն հիշացում այն, որ Wildberries-ի մասին խոսանք, այսօր կփորձենք հիշել ու անդրադառնալ, խորենա դասեր ունի վերջացնի նոր, ուզում եմ երկու բերան պատմենք էլի, ոնց են պատվիրում, ռուբլի, դրամ, մի խոսքով, այդ մասին կխոսանք, իսկ ես ընթացքում ձեզ ցույց տամ մի հատ այս կալաբոկին, а вот и наш колобок, колобок, привет, привет, колобочек, համով տղես, ուտում ա իրա լի միշոկները, այսօր մեր բժշկուն էի գրել այդ հավելյալ սնունդ մտցնելու հետ կապված խորհուրդներ էի մի քանի հարցնում, որ քիչ-քիչ փորձենք սկսել, սա կկատաղի, հենց իրանով եմ չէ զբաղվում, ինքը առեթավորում ա, ուզում ա շուտ գրկեմ, так что ես թռա, ինչպես եւ խոստացել եք, քանի որ խոհանոցում բռնացրել եմ խորենին ազատ, հիմա ինքը կգա ու մի քիչ Wildberries-ի մասին կխոսի, կկիսվի ձեզ հետ, ու նրանց հետ ում հետաքրքիր ա, չես հասնի, Արտաշես, մի րոպե, հենց ես նստում եմ, իրա ջուր խմելը գալիս է, ասում ա բոլոր մամաները կհասկանան ինձ, մի րոպե, մի րոպե, պրիվետ, как дела, как дела, այ բուբենը հայկական, դեպքը իմանաս, ապրին տղեն, այդ երբ այ բուբենի այդ մուտն ենք նայում, քանի ուրա սովորելա, հետո շատ ուրիշ գիգական, շատ ուրիշ գրքեր էլ կան, որ դրանք կարդաս, ալբուբենը հայկական, պետք է իմանաս, այդ մասը լավ հիշել է, մեր կուբերան պատմի Wildberries-ի մասին, Wildberries-ը ուրեմն ինչ ա պետք անել, նախ պետք ա մի խանգարի բալես արեսկո, նախ պետք ա Play Market-ից քաշեք այդ Wildberries-ի պրիլաժենյան հավելվածը, հետո այնտեղ պետք է, սկզբում թեթև գրանցում ա գնում, ձեր անունն է գրում, ոնց որ ամեն ինչը, որ անում եք, ու շատ կարևոր է, ինքը քարտեզով բերում ա այդ իրանց պունկտ վիդեչիները, այսինքն այդ այն բաներն են, որտեղ ապրանքը գալիս ա, դու գնում ստանում եք, այդ տեղերն ա, ու երբ որ քարտեզ ա ինքը բերում, ինքը նշում ա ձեզ ամենամոտ այդ տեղը, տարածքը, դուք նշեք այդ պունկտը, որը ձեր տանը ամենամոտն է գտնվում, հետո դուք այնտեղ ապրանքը նայում եք, կարաք պոիսկ տաք, փնտրեք այնտեղ այդ որոնումը կա, գցում եք ձեր կարզինայի մեջ զամբյուղի, ու հիմա կոնկրետ, հա, ասեմ, որ դրամով եւ դրամով ցույց տալի եւ ռուբլիով, բայց Հայաստանի համար դրամով տարբերակը կա, ու շատ անգամ Հայաստանում, Հայաստանից ով գնում ա, իր համար ավելի թանկ ա, որտեւ իրանք նաեւ մցնում են մեջը դաստավկայի փողը, չնայած որ գրում են բիսպլատ, իհարկե խորամանկորեն չեն ասում այդ մասին, հա, դաստավկան, բայց անվճար չի, որտեւ եթե նույնը գնեիք Ռուսաստանից, ասենք էժան կլեր, մի խոսքով դրամով կարող են վճարել, դրամով վճարում եք, ու եթե հիմա կոնկրետ արդեն համարյա մի տարի ա քարտով ա մենակ վճարումը, այն ժամանակ գնում էիք այդ պունկտ վիդեչին, այդ որ դեսպտի ապրանք ստանաք, ու
Անդերից կարայք հավանում եք, վեսնում եք, ու տեղեք հենց վճարում, կամ չեիք վեսնում, եթե չեիք հավանում, իսկ արդեն մի տարի է մենակ քարտով նախապես, բայց եթե չեք հավանում, հետո հետ է գալիս, էլի կարակ չվեսնեք ու գումարը հետ գումարը հետ կնստացնեն ձեր քարտի վրա, էլ ինչ կարևոր բան կա, որ ապրանքը գնելուց կարդացեք օձիվները, մարդիկ իրականը գրում են, էլ շատ կարևոր է, նկարին մի խաբ նվեք, կարդացեք այդ տակի օձիվները, անդեղ իրականությունը, իրական նկարները նայեք, որովհետև շատ բան էլ ես ինքս եղել եմ, որ օձիվ չի եղել, շատ անգամ այդ նկարագրությունն էլ է սխալ լինում, այդ ապրանքի, դոյս շատ բան էլ չեն գրում, կարևոր, մի խոսքով, կարևոր իսկ մի հատ էլ կարևոր բան ասեմ, երբ որ գնում եք ապրանքը վերցնելու, տեղում ստուգեք, նորմալ է ձեզ դուր է գալիս փչացած մաշկա վրան, որտեղ տանեք տուն, արդեն չեք կարա փոխեք, որ տանեք տուն էլ, իսկ գումարը ավտոմատ է ձեզ, 5 աշխատանքային օրվա ընթացքում ու գրում է կախված ձեր բանկից, 5 օրվա ընթացքում բանալինում հետ եմ նստացնում ձեր քարտին, եթե հավանած չեք գնում ու չեք վերցնում, ու բնականաբար դրամական քարտով է պետք վճարել, հա, այսքանը կարծում եմ բավականին ինֆորմացվեցիք, եթե էլի հարցեր կա ասեք կպատասխանեմ, իսկ դու ամեն կերպ խանգարեցիր բուրունդուչով, ու մեկ է մի բան, մի ապրանք, որ ընտրում է, ման է կեր, շատ անգամ նույն ապրանքը տարբեր գներով, այսինքն ավելի էժան կարող է գտնեք նույնից, ասենք ավելի թանկ դնեն, նույնը մի քիչ ներքև ավելի էժան, դենց էլ է լինում, ժողորդ ուրեմն ծիկ ենք խաղում, ես Արտաշեսը ամեն անգամ սենցամ, ծիկ հեհե, ծիկ հեհե, ասվեմ այդ տղայդ հեհը պարտան իրա սենցա, նում, այդը դլիա պատդերշկ, պատդերշկի, ու մերտեմ ճանիտ, դա Այստեղ ես սարքեցի ոս, բայց իրան սարքել եմ համարյա պյուրեի նման, այսինքն դիտավորյա թողել եմ շատ էպի, մի քիչ տոմատով, սոխով, կարմիր պղպեղով և աղով սարքել եմ շատ շատ համեղա, իմա պատրաստվում իրան ուտել, և իմ տուշից հետաքրքիր, մի քիչ էլ տարօրինակ, թաց անձեռոցիկ, ջուր, ևս մի ջուր կա, հիմա չկա ցույց տալու, բուբլիկի, գաթա, պանիր, հաց, իմ սուրճը, և միրգ, ճիշտ եմ խորը, բան բաց չեմ թողել, հա, ո, ինչ խաք են բանանները, մեկ էլ, հը, մեկ էլ բան ես բերել, կոճապղպեղ ու դդրում, ուզում եմ խաշեմ ես, որ տամ Դավիթին տեսնեմ կուտի, կրպել եմ իմբիրը, որպիսի թեի պատրաստեմ, և ես հատվածում դդումիկ նախ, որին ինք ընտրերի ամինապուջուրիկ դդումիկ դտումիկը հիմա կշոգի խաշեմ և կդնեմ են այդ բարի անունանտատ մորամում եմ կհիշեցնեք ինձ սարկի մեջ, որպսի երխան ուտի, այս կանա դտումը խաշել եմ, դրել եմ ես ամբանի մեջ, որ ուտի հլը տեսնենք, են իմ սխալը, որ առաջինը խնձոր եմ տվե, տեսնեմ խանգարի, որ ինք ուտի, առաջը ոնց որ ուտում եմ, մի քիչ ծամածրվելով, հեսա հասկանանք, ջան, ամեն դեպքում էլ միշկ չեմ տալու, մինչ է բոլոր բանջարեղենները չուտի ու կաշաները, ոնց որ ուտում է, առաջում ուտում է, տակշտո, հելը որ ինձ են էր անհանգստացնում, որ սկզբում միրք էի տվել, ուզում էի տեսնել սխալը սուղելի է, թե անուղելի, հերթական ուրնամ ես մոտ սկսել, ես արդնացա ու մի անգամ ես նախաճաշեցի, որտեր շատ սոված է, մի ատվերցին կամ, և ինչ բացա հետեցի, ջրել է կտրել է, իսկ դա տրագիդի է, մեր տանը կանդ համենը միշի ջուր, որ են է դեղ կնած, որտեր շատ ուշա կնել,
երեք մինչև լուսադեմ համարյա լայվ էր անում, լուսադեմ ասած 6-ի մինչև, հետո դե մի կես ժամ ժամերը տեղից հետո ու քնել եմ, հետ չտաս, դե համար հիմա ինքը որ արթնանա, ես ջուրս խնայողաբար եմ խոմ, որ իր սուրճի համար գոնե մի քիչ ջուր մնա, ինքը առանց սուրճի չի կարող ուշքի գա ու տնես դուրս գա խանութ, բայց ինչևէ, հուսամ որ մինչև դա ջրերը կտան, հա դավս Դավիթին պիտի լողացնենք, շատ քիչ ա լինում, որ ինքը իսկա երկար մի հատ շոր հագնի, երկար ասած երևի թե օրու կես, ինքը սովորաբար շուտ կեղտոտում ա փոխում եմ, բայց մալածեց եմ տղեն, ինչի ստենց նայում, քողցրը ես, ինչի ստենց նայում, որիվ ես, իրան հետարքիրը թե ինչա տեսնում կադրի մեջ, ախ, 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 ով գիտի երբ հազատիկ այս տարի մարտի վերջ թե ապրիլի սկիզբ կգրեք էլ հիմա այդ կոմերում, մազերը թափվում ա, լրիվ նորն ա գալիս տակից իմ տղուկի, հա բալիս, անջատում գնամ քիչ իրա հետ խաղամ, համել պետք ա պոչտան ստուգեմ, նամակ եմ սպասում, անչ սխոլին ա սպասում, պրոստե ես պտի շուտ նայեմ էլի պետք ա, կաղցեր, ունենց գխացվամ ունեմ այս հատվածում, չգիտեմ եղանակից ա, թե ինչից ա, միրն եմ ես ուկյողքին, բարև բոլորին, ես եկել էի պոչտա, ծոր ես եմ վլոգը նկարում, եկել էի պոչտա, տեսնեի պետք ա ծանրոց կա, ենը չեր եկել, տենց, հիմա կգնամ սիթի, բայց ճանապարհին նա միատ աննային ծնծաղի կարնեմ, փողոցը վտանգավոր փողոցը, ուտեր սվետաֆոր չկա, ու մի քիչ էլի կմիանամ, ուրեմն աննային առա ծնծաղիկներ, սենց ունեմ շակ, ու մտա խաղալիքների խանութ, Արտաշեսին մի բան առնեմ, այսօր ուզում ենք չելենջ անենք, բայց հա, ուզում ենք չելենջ անենք, նվեր տվեցին ընդեղ մեզ, եսա գնանք դու ցույց կտամ, սաղմարդիկ նայում ենք ես, խոսալը չի գալի, մեր հետևորդուհին ա, աղջիկը, խանութի աշխատող աղջիկը, տենց Արտաշեսին նվեր ա ուղարկել, հեսա մի խոսքով արդեն ասեցի, նույն բան չկրկնեմ, գնանք դուն ցույց կտամ, մա գնում եմ սիթի, ինքան հաճելի անակնկալ է, խոր էս ֆիալետվիները մանուշակի ռազմավիտն էս ոնց որ ունեն, բայց դա ավելի շատ ուրիշ, դե պարզ ա մանուշակ չի, բայց նման ա մանուշակի այդ տեսակին, ինչ հավես ա, հեսա դնեմ սիրուն ծաղկամանի մեջ ու վայելեմ ես գեղեցկությունը, ժողովուրդ ջան, ուրեմն այսօր որոշել ենք անցկացնենք մի հատ չելենջ, որին պատրաստվում ենք մոտ մեկ շաբաթ, այսօր Խորենը գնաց վերջնական ինչ պակաս էր առավ, ու հիմա մենք խաղալու ենք այս չելենջը, որը տեսել ենք TikTok-ով, իմիջայլոց խանութի աղջիկը նվիրել Արտաշեսին այս puzzle-ները, ինքը մեր հետևորդուին ա, շատ շնորհակալ եմ, Արտաշես դու ել ես շնորհակալ, դա, ըհը, հա ջան, դիմակն էլ, հա, մեկ էլ այս դիմակը, մի խոսքով սրանք մեր մրցանակներ են, ինչու նա կանում չելենջը, ջրով լի բաժակը դնում ենք այստեղ, զուգանի թուղթ այս դիշտով, այս մյուս ծայրից մասնակիցը պտի զգուշորեն ենպես քաշի, որ ջուրը չթափվի ու չկտրվի զուգանի թուղթը, որ պահին զուգանի թուղթը կտրվում ա, որտեղ կտրվում ա, տվյալ նվերը այդ մարդուն ա, որ ճիշտ ասեմ չեմ փորձել չելենջը, չգիտեմ ստացվելու ա չի ստացվելու, TikTok-ով ենք տեսել, ուզում ենք հիմա կրկնենք,
A ինչու՞ն նա բանը, զգուշորեմ տիզուկանի թուղթը այնպես քաշեմ, որ ջուրը բաժակի մեջը, որը լիքը լցված է, չթափվի ու չկտրվի զուգանի թուղթը, որտեղ կտրվեց, այդ նվերը ուրեմն վերցնում է։ Так. Ой, բայց դու մո ծանր։ Ա, բայց շահեցի։ Ծամոն շահեցի։ Ահա։ Արտաշես ջան, խնդրում եմ։ Հիմա Արտաշեսի հետ նա։ Այս կարգավորում եք ու Արտաշեսն ազը։ Հիմա Արտաշեսի հետ նա։ Բալա, շատ զգուշ պետք է քաշես, կամաց։ Քանցերից մի պահի։ Մի քիչ խորը պահի։ Հա, թուղթը, այսպես, նայ։ Այստեղից պահի։ Այսպես։ Ու կամաց քաշի, որ ջուրը չթափի։ Չէ, հլը չի պատրվե, քաշի։ Քաշի, քաշի։ Քաշի, քաշի։ Ահա, տիկտակը։ Տիկտակը շահեց։ Վիճալո, Արտաշեսի հագուստի յուրօրինակ դիզայնը իրեն է պատկանում։ Հերթը նորից իմնա։ Այս անգամ ուզում եմ ավելի լավ նվեր վերցեմ։ Նվերները ըստ լավության շարված են, այսինքն ինչքան խորն է դրված, այնքան լավ է նվերը։ Հանոցային սրպիչն է, տեսեք նին սիրուն է։ Ուրա, ես շատ ուրախ եմ։ Դա ագալ եմ գազմագեր բիշներին, Յագուբովիչ ճան, խոլոցու դեսը։ Հիմա, իրա հեղ։ Հերթը նորից Արտաշեսին է սա, դավայ քեզ տեսնենք Վալես։ Դավայ, դավայ։ Դե եթե ուզում ես ինձ քաշի, որ հասնես մասկա կլոն։ Քաշիր, դեզ են պատրում ա թե չէ։ Ես պատի մասկա կլոն, մամա, հայ ու դիմա։ Հլը դի տեսնենք։ Մասկա կլոն։ Ջուրը տեկավ, ես ամի քիչ ջուրը կավելացնենք, որ ավելի լավ թափվի։ Շատ սիրուն ես, հլի դնայ։ Նավիթը ասեց շատ ուրախացանք, ես էլ եմ ուզում մասնակցեմ ու եկա միացավ ինձ։ Մայս փորձեմ դավոյի հետ քաշել։ Պոզոստա ոնի մույտ ոնո, պոզոստա պոզոստա։ Նայ, ոնց է ինձ խանգարում ես երիշիկը։ Նո, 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 նիզյա մի շատ մամ, սա էլ իր ապրանքների դարդնա։ Մի, ո, բոգվում աստեց, մի լոպ է, դավո, դավո մի լոպ է։ Ինձ է սա հասել, Արտաշեսը սխիզ վախերվով, ոյս իրա մրցանակն են դեմ վերցնել, ինչքա որ բացատրում եք, որ իմ ու վիշա, շատ սիրուն է, հլի մի հատ կբերես մոտիկի ցիստամքոր։ Դեցեք ինձ սիրուն փայլիկներ այս հատվածներում, երևում ա կադրում։ Նու այդքան լավ չէ։ Այդքան սիրուն է, շնորհակալ եմ կազմագերպիչներին։ Գիտեք, չէ, ի սկզբանե ոնց պիտի անցնել այս չելենջը։ Ի սկզբանե նվերներին զուգահեռ պիտի դնեինք նաև սերուցքով, սլիվկիով ամաններ, պլաստմասային։ Եթե այդ ամանի մոտ էս ճղվելու, այդ ամանով դեմքին պիտի խփեինք, բայց քանի որ այսօր մեր ջրերը կտրել էին, մենք դա չենք արել։ Ուղղակի այսպես ժամանց ենք անցկացնում, կարելի ասել, բայց մենք կկազմակերպենք ավելի ժոստկի ձևով, ես ու խորենը կխաղանք ու իրար երեսի կզմփացնենք սլիվկիները։ Իսկ հիմա Արտաշես կարա սկսես։ Ջուրը պետք է մի քիչ շատ լցնել, ուղղակի քանի որ Արտաշեսի հերթն է, չարեցի դա։ Thank you.
են հասել էր։ Աստա ես պասվուր, այ, ատաստո։ Ես ինչ ախոր, magic book, ինչ որ։ Ես բա որ փոխում ա, ես ենց, որ երևի է տա, որ մուլտի պես ա ալնում։ Նվերները հետ բերեցին, որ դեվ արդեն քիչ են, որո։ Ահ, թափվեց։ Ան, հիմա չես շահում ոչի։ Դավայ, սկսի։ Դավիթը արդեն կատաղել ա պտի։ Վայ, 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 հասավ։ Հասավ։ Դավիթը միջև դդում ալտում, ես էլ ձերի հետ փորձեմ խաշել դդում ալտում։ Ոսեմ քաշեն, նա լավնը վեր քաշենք, ով Դավիթ մի խանգարի։ Մի խանգարի մանի, մամա խոշիտ պոչի ճեպելի։ Մի լոպե, մի լոպե։ Մի խանգարի մամի, մի խանգարի։ Մի լոպե։ Մի խանգարի։ Չի թողում էլ է, ասնոմ մամ մի անգամից չի կար։ Հալա, այստեղ ես ինչ էլ է, հա, պյուրե է, թե շատ ա դուրս եկել հետ սպասի։ Չէ, տես, ինչո շատ ա դուրս եկել հետ սպասի։ Ան, ասենց անենք, նաև դրանք, ինչ որ դրանց առաջա հետ էլ ես հաղթում։ Ու մնաց այս աշեսը։ Խնդրեմ, այս մատանիներ, ինքը արծաթա ֆալանգայի համար, տեսեք ինչ սիրուն ինքա։ Մանիկյուրից հետո շատ սազում ա, շնորհակալ եմ խորս կազմակերպելու համար, Արտաշեսն էլ հեսա իր մրցանակը վերցնի ու որ լիցքաթափված անցնենք կյանքի մյուս գործերին, մասնավորապես մոնտաժին։ Դե արի տղես, սկսի։ Քաշի, տեսնենք ինչ ես քաշում։ Այն քան են նվերները շարած տեսակ-տեսակ, տենանք որը կքաշի։ Եա, վերջում արդեն անդազահանա անում, հա։ Ուրախ ես։ Եթե դա ուրախ եմ։ Խնդրեմ, նվերներդ հավաքի ու գնա խաղալու։ Դե իսկ ես ավարտում եմ վլոգը, հուսամ որ ձեզ հետաքրքիր էր, պաչիկներ բոլորին, իսկ ես վայելեմ իմ նոր մատանին եւ գնա մոնտաժեմ ձեզ համար վլոգը։ Պակա-պակա։